ինձ հարցրա։ Դե դեթ ոչ թե խոստով անեմ հիմա, դես բանը խոսա։ Լավ, Սարո ջան, պատմիր քո մասին։ Բա դու բանը, Սարո Թովմասյանը չես, ուղակի տղես կպելես ինձ։ Հաստատ։ Ու ինչ, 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 ինչ ասես։ Բարև ախպերս։ Պատմի քո մասին մի փոքր։ Բարև, ես ինչ պատմեմ։ Հա, ես իբր Սարոն, չէ՞։ Իբր դու ասենք Կարենն ես։ Բարև, ես Կարենն եմ, ուզում եմ սիրո խոստովանություն չանել։ Ինչ ես ուզում անես։ Մեր եթերում ի՞նչ կարաս անես։ Ռավ դեմոնից անհարմար եմ զգում, ախպեր, առաջ անգամ եկել եմ կոմոթյուրսն, բան ես անում, էլ բզողական բաներ ես անում, ասենք չի ստանում։ Նա, ես առաջին անգամ կոմոթյուրում մտա ու միանգամից խզարեցի, ցավը տանեմ։ Հիշում ես։ Ստեղ գրել է Ղազարյան Ռիման գրել է պատմիր, ոնց ես հանդիպել կնոջդ։ Խնդրում եմ մի մերժիր, որովհետև Ղազարյան Ռիման քո պոտենցիալ հետևորդուին է։ Խնդրում եմ պատմիր իլուր հայության, թե ինչպես ես եւ ոնց ես հանդիպել կնոջդ։ Պատմիր։ Մենք ունենք դրա ժամանակը, մենք լսում ենք քեզ։ Հարգար ջան, պարոն Թոմասյան։ Մեր գյուղի միակ հարսը Այդվելա։ Հաջորդ հարցը խնդրում եմ։ Իսկ որ հանդիպեցիր արդեն քո կնոջը։ Առաջին անգամ որ գնացիք կաֆե։ Մենակ ճիշտն ասա, տղեկից ես փող վերցրել եմ, չէ։ Իսկ կարամ ուրիշ դեպք պատմեմ։ Բայց եղել է քո կյանքում։ Ապեր, չէ։ Տղեկով հավաքվել եք փող վերցրել գնացել ես կաֆե։ Ապեր, տենց չէ, բայց ավելի բեթար բաներ եղել, բայց կինը բանը մի արեք, հետո ես չեմ սիրում տես թեմաներից խոսալ, բայց որըս արեմ իմ կյանքում մի անգամ մի հատ աղջիկայի հանդիպում էի, շատ տղալ եմ, փող չունեի մոտս, հարա ընկերներով հավաքվան, 3000 դրամ փող հավաքեցին, տվեցին ինձ, որ պիտի գնամ այդ աղջիկայի հանդիպման, հարա գնացնեմ մայս աղջիկը բանը պատվիրել, ես ուզում եմ ջոգեր հետ ինչքանը արդյոք մոտս գերիքի ինչքան հարա։ Ապեր չէ, իմը տտենց դեպքեր, ես միշտ խուսափել եմ էլի այդ պահից, որ բանա, որ գնամ, բա որ հաշիվը բան փակելը, դե եղել է իրականում, էլի, բայց իմ մոտ եղել է, որ ընկերս է վիզ վերցրել, որ կփակի հաշիվը, և վզով արել, որ գնա, ապեր շատ խնդալու պատմություն է հետի, բայց որ պատմեմ կմեռնեմ, է, ինդեսքի համ ինքը գիտի, համ Ավոշ է մի ժաման, ա։ Արա, մի հատ աղջկա էի հավանում, Ռաֆո։ Մեկ էլ մեր ընկերներից մեկ է, երկիչ ա։ Ասի ապել, բայց մի հատ տեղին ասեցի, բայց փող չկա մոտս, ասեց, գիժես մոտս կա, կեր գնա, Ատլանտիկը կա կաֆե, այն վաղ կար, լսի։ Արա, գիտես դուրտի։ Չէ, չէ, իմ հետ էր այլ այդ եղանք։ Արա, չէ, լսի, լուրջ եմ ասում, գնացինք այդ Ատլանտիկը, ուրեմը, դե որ ասել էր գնանք Ատլանտիկ, ընդեղ, դե պատկերեցնենք ինչ է, աղջիկա պտի իր անգերու հետ նստածելի, մաքսիմում, ասենք, այդեղ խոսքի սուշի չկար, բայց պատվիրել են ուրիշ տեղից խփել էին այդ սուշին հաշվով, դրել են, դու պատկերացրու ինչ մը հրած է։ Ես էլ ես իմ համով ընկերոջս ասել եմ, որ քաշեմ ձեռքս, չտաս։ Այդ քաշումը։ Լսի, լսի, արի, բայց չէ չի տվել, դու չի տվել, արի, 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 կգերես։ Արա ասի, չտաս այդ բանը, հաշիվ ասեց, ախպեր չեմ տա, դու արխային արի, ասեցի, չա եղել, բա։ Վերջը, գնացել ենք, դե ես, որ արդեն այդ սեղանը տես արդեն լավ չէի, արդեն բռնել է դեպրեսիան, ասիս, չա, լավ, բայց ինքը սենց նստացա, մտքի մեջ ինձ ինչ ասես չի ասում, բա, ասեց, ինձ մի հատ ջուր կբերեք, վերջ, որ ջուր ուզեց, ես հասկացա, որ ես ավել բան չեմ կարա անեմ մտեղ, ես էլ նոր առաջի կուրս եմ սովորում եմ, 2000 թիվն է, մի խոսքով, ինչքան է անց է, դե 20 տարի արդեն դրա։ Ոյ, հորս, ինչքան մեծ են։ Եկա եշենք մեկ արա։ Հորս, ես ինչ մեծ են կարա։ Ոնց 20 տարի անց։ 20 տարի անցել ապել։
2000-ից մի չեմ արդեն արդեն դզգացրես որ մենք երկու անգամ հատամ ենք փոխես արա Աստված ջան արա ճիշտ ես ասում ես հլը փոխում եմ լսի արի հլը արա հիմա ես այնքան եմ մետաթեր արդեն գնում ենք համերտերի իմ գրիմանը տուալետի մոտ եմ վերցում հայոց քանաքեր հայոց քանաքեր ողջուններես ողջուններես ընկերներս լավ ընկերներս այդտեղ բարևում են սաղ բոլորին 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 Սարո ջան, քանի որ կոնգեները ստեղ են, իսկ ես մի վարկա մի հատ ասեմ որ քանի որ կոնգեները ստեն, իսկ ես վստահ եմ որ կոնգեները հարուստ են։ Ռաֆո կետը է, մտեք Ռաֆոյի նշանակին փող ուղարկեք։ Ասա Ռաֆո դու այդ բանը այդ ընկերներից պետք չասեիր, հեսա պետք չէր։ Լավ, գնացին։ Չէ, իրանք սիրում են։ Վերջը, հաջորդ, ուրեմն վերջը էս իմ ախպերս որ ասես դու պրոբլեմ չունես արխային գուլյատ եղի դե որ ինքը մի հատ ջուր ուզեց ես ստիպած հասկացա ապեր որ չեմ կարա ավել բան ուզեմ ասի մի հատ ջուր եմ ինձ մեկ էլ կոֆե ավարտ մոդա էր մի հատ ջուր մի հատ կոֆե մաքսիմում լոճված ժամանակ սենդվիչ բան կարա էլ դու չէ կոլան է դի դու չես խոսում այդ ուժը հասնում է 1000 էլ չի կարելի վերջը գուգո ջան օ գուգո 44 ընկերներս են բախշում ռաֆո գետը նշանակի փող այ ջոմարդս Հա ուսումնասիրել եմ նշանդրեկի փող, հա սասա։ Այստեղի տարբերությունն են բանը, ջոմարդերն են հիմա, էլի բա։ Ռաֆո կետը նշանդրեկի փող։ Լսի, ապեր Ռաֆո մի արա, հեսա թվերա գալու պտի կիսվես հետս։ Ես քեզ ասեմ, լրի փայա։ Լավ, թող պատմեմ, վերջը թող պատմեմ։ Հիմա դեսա հավանածը սաղջիկն են, ընկերուիներն են, բան վերջը դե որ տենց շատ են արդեն կերել բանման, կերել խմեն, դե աղջիկ են, վաբշե դաս չէ որ բանը վերջը եկավ հաշվի պահը եկավ հաշվի պահը արա ասում եմ այ ախպեր դու ստեղ բանման սենց ամ ապեր մի րոպե ուրա նայ ես ընդհանրապես խասյաթ տենց սովորություն չունեմ էլի հաշիվը վերցնեմ կարդամ էլի էսիմ ընկերես հաշիվը բացեց այ սենց գրքի պես նայ Ես աղջիկը նայում եմ դեմքիս, թե բա մարդ տղա է եկել։ Ես տղու հաշվի գերել եք, նայ, ուսից կարդում եմ նայ։ Դե հիմա լսում ես։ Հա, կախել եմ, մի բա հիմա լսում եմ։ Ասես կարդում եմ նայ։ Հիմա ասում եմ տուր ապեր, բայց վախում եմ որ տա ի՞նչ եմ դնելու մեջը, լավ որ տվես։ Քացով խփում եմ ոտիսս, քրտինքս սենց վրիցս հեչում ասեմ, արա ասում եմ տուր, հեսա կհելնեք մի բան կանեմ, արա փողը դիր մեջը հաշվի։ Արա չի դնում։ Ասես խփում եմ ոտին, էլի չի դնում, երթում եմ։ Արա ասում եմ ապե փողը ուսս, ուրս հլկ ասում մի րոպե։ Ինձ էշիտեղ չեն կարա դնել, ասում մի րոպե ապեր արա։ Որ ինչ էշիտեղ, ես աղջկեք ուժը քաշում եմ, ես քաշում եմ։ Ուժում դսի։ Սա քաշում եմ, ես աշում եմ։ Ուժը փրթում եք իրա, բայց մտքով անցնում է տա որտեվ արդեն զզվում է ինձ որտեվ խիաբեր որ ասում ես 3 անգամ մեռել եմ այդ ընթացքում ասում եմ всё էլ էս բրծավ ապեր էս հարաբերությունը որտեվ իսկ չեն կարող որ ասում ես քաշում ասում եմ ջանդամը կվեկալեմ կգնամ այդ բարի մոտ կասեմ հերրախոսը տես լավը չկար որ տայի չէլ փրկի ոչ մի բան չկար էլի ասում եմ ախպեր մնամ ստեղ զանգեմ կգան խոսքի մի ձև ասեմ դու գնաս կա չէ որ այն որ չկա պտի ասես լավ դուք հելեք ես հլո նստած եմ որ մնաս տենաս այո որ ասում ես դուք հելեք ես մարդ եմ սպասում ի՞նչ մարդ չկա սպասելու վերջը ախպեր ասում ինձ էշիտեղ չեն կարա դնեն ապե կինո մի հատ այդ կաֆեի մեջ ասում ապե ի՞նչ եղե ասում ես այս ջուրը չեմ խմեխի են գրել հարշվի մեջ Ջուրը որ փակշիշ ասում այս ջուրը ես չեմ խմ ինքը ախը ծախսող էլ է որտե՞ղ չի որ ասենք անենց հաշի բայց թեխի այդ օրը տենց արեց երևի այդ աղջիկը դուրը չեր եկել չեր ուզում էլի որի մեջ չփի հորս արը մի օր մի հատ աղջիկ այդ գնացել եմ էլեն մոտ ու ծուր տարիներն է գնացել եմ կաֆե նստել ենք արա մոտս 1500 դրամ փող է երթվում եմ
1500 դրամ փողա դե հաշվարկել եմ արդեն պետք է 2 հատ կոֆե բեկալ ենք չէ դե թող ասեմ դրան ինչ անում չէ այդ որ կաֆեն է սեղել արա մեղ է դի այն ժամանակ արա դե դա ես այն անգամ ասեցի 1500-ով անում են այ 250 դրամ կոլաներ 250 դրամ վիչինայով սենդվիչը կեչուպով մեջը ապրե բայց դե մենք աղջիկ այդ հանդիպանք ինչ վիչինայով չէ մի քիչ ռոմանտիկ պետք է լներ Oh, love that. Այն վախտ է սենդվիչից ռոմանտիկ բան չկա։ Արա, երթում եմ, արա գնացինք այդ աղջիկը այդ ամուրս նստել էս, բանի, այնպես չէ, բայց փողկած էս, սենց էս նստում, որ հանգարդ այդ աղջիկը չմտածելի, որ դու պտենց քիչ փողը։ Արա, որոշարև, ուրեմն վերցրեցինք, ասացի ես, դե գիտեմ ինչ պիտի վեկալենք, մարդեմ այդ կոֆե պիտի վեկալենք, կամ կոլա, կամ ջուր, ինչ-որ մի հատ բան։ Արա, գնացինք նստանք 1150։ Հա, արա, գնացինք նստանք, ախպերս, ասի դե ինձ մի հատ սուրճ, մի հատ էլ, այնպես ցտիս նայում ես մենյուն, սենց Դե լավ դե։ Մատ սառուցով կոլա, յանի իբր ուզում ես, որ մի քիչ է ծախսող, ես վեճնել լիմոն կգցեք, յանի դուտեն։ Հասկանում ես, էլ այդ ամենից ծախսում ես վրեն։ Այդ օրսարը այս աղջիկ ասես դե ինձ էլ նույնը։ Արա գնաց վերեց, նայ այդ տղեն, մատուցողը, օրսարը։ Արա մոտս փող արդեն հաշվարկել եմ, որ այդքան էլ պետք է երիկի։ Արա վերեց կոլան լցեց, ինձ լցեց, յան լցեց բան։ Արա այդ աղջիկը կոլան ուզում էր վեկալ, որ խմի ձերից գնա բաշակը չարտվա կոլանը տապա։ Արա իմա չգիտեմ։ Արա էլի էլի պատիր եմ տալի իմ տա ամիջանը։ Տոլի ասեմ մի հատ է ծողիկ բերեք։ Արա որը սարը։ Ռաֆո Ռաֆո իս քեչ եղելա որ ասենք Էջ եղելա որ ասենք ինստիտուտիդ վարձը տանես ուտես խմես ապեր իմ ինստիտուտի իմ դիպլոմը չեն տվել որովհետև ես բանը մերոն ապեր տվեցին փողը որ ես տանեմ գնացինք տղեկով կերան խման կեփալի հորս արեմ իմ դիպլոմը դրա համար չեն տվել վարձը չեմ տվել ես ան դիպլոմ դերասան եմ բրատ Իննը լավ արա համոզեցին այդ քաղաքի տղեկանցի համոզին դե գյուղացի տղա է ախբերես նամիդ համոզին ես հետան գուտենք խման գետրած դե ախբերների կյանքին մեռնեմ կա կտան ախբեր դու գնացին կերան խման 300,000 դրամ ապետ 300,000 դրամ Այդքան էլ իմն ա եղել լուրջ եմ ասում Ռանդեվու կարաոկեն փագել էինք ապեր տղեկով երկում էինք Ռաֆո իսկ քո առաջին համփույրը երբ ա եղել Որը դե սա հիշում ես չէ որ մենք մեծ ենք արա ես ինչի մանամ երբ ա եղել ում մեր ոչխարին դե ես որովհետև առաջ անգամ ես գյուղում եմ դե մեծացել ես կենտայների վրա եմ զորը ես ա մեր տնեցիկ ինձ կսպանեմ բայց Ես պատմեմ։ Հələ, հələ, դավայ խզարի։ Ապեն, մի բարքան դու պատմի, ես մի հատ վիսկի վերցնեմ կամ դրամատրությունը ցելա վիշեցի։ Լսի։ Ուրեմն դե բարերը հիշում ես այն ժամանակ։ Այո, ոնց չեմ հիշում։ Ուրեմն գնացել ենք այդտեղ բանա։ Ահ, բանա։ Կարող ես գիտես միչեք։ Քես կարող եմ, բա։ Ինչ պետք է անենք բա։ Հա էլի, չէ, բա ինչ պետք է անեմ, լավ, ասա։ Չէ, խնդում են ցիզ։ Հա։ Մեր սա նաֆարը խնդում ա բրես տեսնի։ Նստած են, չէ, խնդրան։ Լսի, ու ես էլ որ եկել եմ քաղաք, այդ վաղ այդ թվերին նոր էս իմ ընկերը սովորցրել ա էլի ձևերը, որ ո՞նց հարցակումը գործեմ, էլի առաջի անգամ։ Արասի, ես դες չեմ կարող ախպեր։ Արասի, դες չեմ կարող, էլի։ Արա ասեց բռնի զորով տես պաչի լավ կլնի ասի ախպեր ասի ես չեմ կարա լսի ոչմ ասես եմ մտոտ տեղա կներ գելի նա չեմ պատմ ռաֆը լսի ես աղջիկն է շատ կիրթ գրագետ աղջիկա շատ ահավոր կիրթ էլի ասես ու ահավոր տես բանա խոսում իմ ուշքո միտքը ընկերոջս պատմածնա թե ինչ պիտի անեմ Չեմ լսում իրան։ Ես հիշում եմ, թե առաջը ո՞նց հա ելնելու այդ ամենաառաջ։ Վերջը ու դեպքա պատմասմա դե իրա ծնունդներ գնացի մտաներս ու շատ նորմալ համբուրեցի եւ շնորհավորեցի ասի ո՞նց։ Սի ո՞նց համբուրեցի, Սարու ջան։ Ի՞նչ ո՞նց։ Համբուրեցի ասի, բայց ո՞նց։ Արա ես խիղճ աղջիկ եկավ։ Ոջեր հարցակա վերցրեց։ Չորը փչանը մաման։ Լսի, որտենց տվես մի երկու հատ բան։ Լսի, մեկ էլ ասեց ու ես սենց ամոթից սենց բան եմ արե։ Որի անիկներ ես։ Լսի, միամիտ եղավ ես։ Լսի, ու ինքը կիրթ հա ու խոսում ա։ Լսի, սենց արեց։ Փչացրեցիր ամեն ինչ։ Դու ուղակի փչացրեցիր ամեն ինչ, ասի Դե մի ես քեզ սիրում եմ, բան, սենց արեց։
նայի աչքերիս մեջ եւ ես ամեն ինչ կհասկանամ, երթում եմ։ Արա հիմա հիշում եմ այս Վարշավի ասածը, թե ոնց պետք է անեմ։ Արա հիմա վախում եմ, որ նայեմ, բալի բալի կլնեմ, էլի բո։ Կամենը տեսի։ Ուրիշ, ուրիշ, ուրիշ փաչերեսի։ Չէ, լսի, հիմի ասմա նայի աչքերիս մեջ երթում այդ պահին օպեր, sense Որոշվի ոս ոս նայեմ որ չջոգի էլ որ խապսեմ տալի մի բան այդքան էլ արա սենց բարձացան այ ու այ սենց ռավ այ սենց նայում եմ այ սենց որ չջոգի էլ իբր սենց արեց ասեց վերջ ասի ինչը վերջ սենց մեր մեջ մի մաքուր բան կոտրվեց ուսի խառնել եմ չեմ ջոգում ու մի ճիշտ եմ նայի թե չէ Չեմ ճոգում ճիշտ եմ արե, թե չէ, ասի։ Այդի արդեն որ ասես մեր մեջ մի մաքուր բան կոտրվեց, արդեն էլ բացի աչքերը, ասեմ ինչ, ասես բանի չա։ Ասի, այսինքն, բա այո, դու իմ հանդեպ անտարբեր ես, ասես նորից արեցի, լսի։ Պահեմ է, իրավիճակը։ Ասես պահում եմ։ Միջև, միջև համոզ, միջև համոզ։ Որ ես կորոնավիրուսն է սպանել։ Արա, լսի, միջև համոզվի, որ ես իրոք անկեղծ, անկեղծ ա եղել այդ ամեն ինչ, որ եղել ա։ Դե հիմա, տենց հիմա քորանում եմ սենց անել, չգիտեմ, երբ պետի բացեմ ես անտեր, չեմ ճոգում ինչ պետի անեմ, որ բան խայտառակ չնեմ էլի։ Եմ ախտե տես նամակ մամակ չկա ռաֆո բերեմ վարչան թափով ասա ինչ պետք է անեմ ստես դե ինչ պետք է անեմ տեղում էր սախ էլ սմայլիկ դանդի ծորա չէ արա ինչ սմայլիկ ինչ բան արա սար ուրեմն մի անգամ իմ կյանքում մի հատ աղջիկ էր տենց արա դե գիտես չէ իմ այս աղջիկները որ տես մազերի մեջ տես բանը երկատներով մազեր են ավելացնում տես բան կա չէ արա մազեր են դնում ոնց նարաշիվինյա Նարաշիվանյան։ Ինձ հարցրել է այո քեջը։ Արա, հորս արա, դե ես դե գյուղի մի ամի տղար եմ, ինչ գիտեմ, Նարաշինյանյակա, Մարաշվիրյանյակա։ Արա մի հատ աղջիկ այդ էլ էլից գնացել ենք մի հատ տեղ նստել ենք, sense այն որ խոսում ենք, sense սիրուն sense այն որ sense մատիկի հետ եմ խաղում, բան ուսիկի հետ, այն որ հերվից եմ գալի, յանի։ Չարժի այտենց։ Հա։ Նայ, արա մեկ էլ տենց գնացի տենց մոտիկ արա sense ձերս դրեցի տենց գլխին, որ տենց հեսա պետք է կամած կամած գանք առաջ արա։ Արա ձերս դրեցի ես հետևը լիքի երկատներ վախից արա։ Այդ կարճ։ Լուրջ ես ասում։ Օրը ցավը արա։ Հա գիտեի ինչ որ բան։ Արա ես դի չի չի մանա որ մազը երկատներով դրում են։ Ես ասի երևի գլուխը հավակած է երկատները արա, լիքի երկատները։ Արա հիմա sense հետը մեկ էլ։ Ես աղջիկն ասում է ինչ եղա, բան ասում եմ, ի՞նչ մտքով ասեմ, չեմ կարում էլի իմ ոցես մի անգամից չեմ չի ստացում։ Արա հիմա քրտինքը տվելա վրա, ես մտածեմ ես աղջիկը ոքի շատ վթարիա ենթարկվի գլուխը հավաքած։ Վթարիա ենթարկվի։ Ես էլ մեղք եմ գործում, արա մի անգամ գլուխը հավաքած արա։ Գլուխը հավաքած արա, բան արա։ Որը ցարը վրա ասես ինչ որ բան ուրման ասես նայեմ եմ փողքի տարա, այդ ինչա ուզում եմ ջոգեմ, բան արա, մեկն էս աղջիկը բիթի էր, հասկացա որ ես տենց ինչո՞ւ ասես ռապ չեմ, ասես կարո՞ղ ես մուկը ջոգեմ, ասես հանեց երկաթերով բրես դեմը, ասես ծավը տա, ըլը մենակ դու դե ասես մենակ գլուխը դա դեմը, ասես երկաթները բաց Ռաֆո Ռաֆո դե չէ իրականում մերը դաշան է եղել այո մենք մեծ ենք սարով միշի մենք արդեն եկա մեծ մարդիկ ենք ժողովուրդ ջան Ես իմ լայվը հետո կարա կտեսնեք մեր YouTube-ի պաշտոնական էջում։ Սարհատ ջան, ձեր հետ գովազդել եմ անում, էլի էջը սախբերես։ Դեպուտատի շոու YouTube-ի պաշտոնական էջ գրանցվում եք եւ ասեմ, ապեր շուտով լավ հաղորդում եմ անում, Սարո, ես վաղը գալիս եմ քաղաք, որ ամեն քեզ տեսնամ, որովհետեւ այդ հաղորդման մեջ դու ինձ պետք ես։ Լուրջ։ Իսկ ինչ հաղորդում ա։ Late night show։ Late night։ Այո։ Էդ ինչ ա նշանակում։ Էդ ի նշանակում որ վերջին վեճերնի ուրգնտի պես նստելու եմ ջրի կանամ։ Որտեղ։ Կասեմ քեզ, վաղ կգամ կասեմ սարո։ Հո, լավ բաներ ես մտածել, լավ։ Շատ լավ բաներ եմ մտածել, իսկ Պաբիլոնըս գիտես ինչ ա։ Ինչ։ Ամբողջ մեր գյուղը։ Ամբողջ ձեր գյուղը։ Գյուղը Պաբիլոնա, ոսկի մեջ նստած, բան, սեն, սիրուն, հավեսով։ Ճիշտ ասած ես էի մտածել այդ անեի, բայց որ դու անում ես, ես Սարո, դե ես չեմ երկում, չէ, ցավը տանեմ։ Հիմա ես մենը համել չեմ դնում, բան չեմ անում, ցավը տանեմ։ Դու ախր էդի որ ասացիր հիմա ճիշտ ասած, սիրտը շիմեց իր վրա։ Դե կատակ եմ անում։ Սա կատակ եմ, հաջող։ Սա
Իսկը մի հատ մի քիչ պատմել ենք ուսանողական տարիներից, որտեղ ոտով գնացել ես։ Օպերի ուսանողական։ Էջ միածնից ոտով գնացել ես, բան Երևան։ Օպեր ես այստեղից եմ ոտովն այստեղ էլ գնացել։ Ռաֆա ջան, դու ախեր։ Մի օր քաղաքի նոր էի ծանոթ, բանը երիտասարդականից նստեցի, արա վերջի ռեստն էր, մետրոյի վերջի բանը հաշվարկել էի, որ արա 50 դրամ պետք է տայ, որ գա երրորդ մասիչն էի արդեն գնայի տուն։ Արա շփոթվեցի իջա հանրապետության հրապարակ։ Որտեվ Գարեգինը ջդե հրապարակ պետք է իջնե, իջա հանրապետության հրապարակ, արա հելա մեկ էտենամ ուրիշ տեղա։ Էդի է տեղը չի, որտեղ էս արա ոտով, գիշերով, փողել չկա, բացիկա։ Արա հրապարակը էտի գիդեր, ես կոնսերվատորիայի շենքը գիդեի հանրապետական հիվանդանոցն է։ Դու ասենք ինչի մասին ես էլի խոսում։ Ես կոնսի շենքը գիդեի հանրապետական հիվանդանոցն է։ Այդտենց խաբար չէի ես ամեն ինչից, հասկացա՞ք։ Ինչ տիպի ես կուրսի չէի։ Ես էլ ոչի բան չէի։ Ուզում եմ ասեմ, հա, դե ահա որ հետաքրքիր մանկություն եմ ունեցել։ Դե սա պատմեմ։ Իզե գյուղում ճամբար արել ես դու սար։ Գիժես ես բոլոր, ես հոկտեմբերյանում եմ ճամբար արել։ Ես առաջին գումարը ճամբարից եմ վաստակել ու հայրիկի սիգարետ էի առել, որ չի կարելի ծխել, որ դու մանացում։ Բայց դու գողդու գողնում էիր սիգարետներից հայրիկի։ Չէ, ես չեմ ծխել։ Դու չես ծխել, գիտեմ, ինձ որ միշտ ասում։ Մի պահ, տենց մի պահ։ Ես քեզ ինչ հիշում, դու չես ծխել, ես անկեղծ, ցարո, քեզ ինչ հիշում։ Չէ, բայց սկզբականից ես չեմ ծխում, անկեղծ եմ ասում, լավ բան չի։ Լայ, գիտեմ, ես էլ օգտագործում եմ, չեմ ծխում։ Դե բոլորն էլ այսօր գիտես ինչ ա, մեր։ Ինչ են գրում ժողովուրդը մեզի։ Լավ բաներ են գրում, թե լի բանը, թե հայ տղամարդու պատիվը կետինը տվեցիկ, տկեմ ծերը ռեսին, ռուսատարը տենց որտեղ։ Քեզ ինչ է, ինչի համար են տենց գրել, Ռաֆ։ Արա դե, նայ, Սարո ջան, ասի դնեմ նշանդրեքից փող հավաքեմ։ Ախր խի ես տենց բան անում, էլի Ռաֆա ջան։ Մի անգամ գոնե թաքուն ուզի։ Նայ, թաքուն։ Ես օրնակ թաքուն եմ ուզում։ Նայ, թաքուն, ասեցի ժողովուրդ ջան, նշանդրեքից փող ուղարկեք, որ երբ որ նշանդրեքս անեմ, ձեր հաշվին անեմ նշանդրեքս։ Ահա։ Արա դե ասի տենց ինչ կլի, մեկ է տենամ ժողովուրդը ի սրտե անկեղծ ուզում են, որ ես ամուսնանամ, հերիք չի։ Արա նշանդրեքի համար էլ փող են ուղարկում ինձ։ Հասկանում ես, մեկը 10 եվրո, մեկը 20 եվրո, մեկը 50 դոլար, նույնիսկ Լուսինեն, արա կանի Լուսինեն ինչ, Լուսինե ջան, մեռնեմ ես քո սրտին։ Ես հենց հիմա կարամ գնամ ցույց տամ, որ այն փողը, որ դու Ամերիկայից ինձ նվեր ես ուղարկել, մենք ես քանի օրը մսով ճաշ ենք ուտում։ Մեռնեմ կյանքի, Լուսինե ջան, Աստված ձեր ընտանիքին երկար տարիների կյանք տա։ Արա տենց ինչ որ բան է յարե, որ փոքր, արա մտել էին ապել YouTube-ի էջ, Սարո ջան, ռուսերեն տարերով, ռուսերեն հնչողությամբ, ապեր գիտես ինձ ինչ էին արել, կողել էին ծեղը անելին, տկեմ երերը ռեսին, դու տղամարդկո չվելու ընտունակ եք, հայերը նայում են, դուշմանը նայում, կնտումա։ Ռուսերեն լավ ես խոսում։ Շատ։ Չէ լուրջ, իսկական։ Ահա, ես կարող եմ հատ ապուշ բարի վրա կախի, բայց я очень хорошо знаю русский язык и разговариваю очень хорошо, понимаю очень хорошо, Саро Томасян. Ну, как бы... Как бы знаешь, вот если ну, давай, ну давай, ну давай общаемся. Лесы. Общаемся чуть-чуть на русском, потому что у нас Рафо, есть Рафо, я сегодня конкурс подметил эти марачи депка. Духи мачес. Ара, Саро. Бас пати. Леси, ես երթվում եմ, ես անկեղծ չոտքի ոնց է ղելա այդպես պատմելը։ Արա, ես առաջին անգամ որ համբուրվեցի, ինձ թվում էր, առաջ գիշում էր, չէ՞ որ աղջիկնի, հիմա չգիտեմ, այտենց է, թե այտենց, չի չնայած իմ հետ էս վերջերս էս բան չի եղել։ Ապերիշ մեջ է, առաջ որ աղջիկը այդ համբուրվում է, այտենց մի ամիտ պետք է համբուրվեր, այդ աղջիկը սկսում է լացել։ Արան չի ինձ ասում։ Ինքը չէ լացում, Ռաֆ, դու գիտես ոնց, Յանի վերջապես եղավ էս իմ կյանքում, էդ ռուզմունք է, էլ։ Ես այդ առաջի համբուրից ոչ մի բան չեմ հասկացել, որովհետև այտենց որ եկավ այդ պահը, որ արդեն պետք է շեն, այտենց վախտովը ով ինչ հասկանում։ Արա եկավ որ համբուրվեցի, այս աղջիկը հիմա հոնգոր լացում է։ Արա մտածում եմ ինչ արեցի, կարա արդեն всё էլ ինչ եղավ էս, արդեն պետք է տանեմ մեր տուն, բան հիմա գրգել եմ էս աղջիկան, ասում եմ ոչինչ բալ է, ծավը տանեմ, ոչինչ մի նեղվի, մի լացի հիմա։ Բոլոր հետ էլ կարա պատահի, բան էս աղջիկը լացում է, բան ես ամանչում եմ, բան, ասես բանանում հորս արա, որը լոմ
Լոմ կվելը մեկ էլ դա իրականում ինքը բանա հավորմանա այո այս դամարը չէ առաջի ամպուլից ոչի բան չեմ հասկացա չնայած ինձ չի որ ես վերջինից էլ եմ բան հասկացա վերջինն էլ այդպես ամպուլից էլի լացավ իսկ վերջինը հիմա նայում ա քեզ ու պատասխան կարա ստաս դու դրա համար որ ինչի լացավ որտեվ իր կյանքում առաջին անգամ էր Իմոտը վերջին, բայց ճամոտ առաջի անգամ էր։ Իսկ արի, արի ես մի քիչ քեզ հարցեր տամ, արի այսօր դու սիրո խոստովանություն արա մի հատ։ Ինչ ես շշմած նայում դեմքի, սաղին ասպես արա, մի հատ է դու արա։ Բայց ում անեմ։ Ոչ ում անես։ Ոչ շատ օֆերիս։ Սարո դու սարո դու բզում ես արդեն, սարո։ Օպես համնալին ես խփում, սարո դու մեղի։ Սարո նայ դու բզում ես։ Նսի, արդեն։ Ես եմ իմանում։ Ապեր, ես ոչ մի տեղ չեմ մտնում։ Ես շոտկի ասում եմ, ախպեր ջան, դու պիտի ասես։ Կայնի ասեմ սենց։ Սաղին հարցնում ես, ասես դու խիճ ես, մտել ես ինձ ասես արի բանը, սիրո խոստով, ես սիրո խոստովանություն անող եմ։ Ասենք ինչ պիտի ասեմ, էլի։ Ասենք քո աչքերում երբ ծագում է աղ Արևը, ինչ ասեմ։ Այդ քո կարծիքով ես էտենց եմ անում։ Բայց ո՞նց են անում։ Երբ որ դու թրչում ես, դու որպես ծիտի, ինչ ես ասում, լասա, դասին դու որպես օրինակ իմ սիրո խոստովանությունները միշտ եղել ասենց։ Կան մի խոսքով տենց ո՞նց ասեմ, դու ես գալիս ես ուզում եմ քո հետ շփվեմ մի քիչ։ Չէ, որպեսզի ճանաչենք իրար, ծանոթանանք իրար հետ։ Ուր ասմա, ասմես դու ինձ հավանում ես, ասմա որպես մարդ այո։ Չէ, որպես մարդ չարա, ինձ միշտ ասմեն դե որպես դերասան քեզ շատ ենք հավանում։ Չէ, բա ասմեն որպես մարդ։ Որպես մարդ քեզ հավանում ենք, բայց։ Բայց ուրիշ որպես ինչ պետի հավանում։ Ինչի՞ ես դա ասում, ես վերջես ինձ մի հատ աղջիկ որպես չայնիկ էր հավանել, տարների անցում դրել էր գազի վրա երում էի։ Որպես չայնի։ Ես ես վերջում գիտես քո որ հաղորդումն էի նայում, որ դու անընդհատ սիլա էիր ուտում քո կողմից։ Արա, հիշում ես այդ աղջիկը։ Էդի ձև էիր չրփում քեզ իրո։ Արա, արա, ես թուշը շատ ցավոտ նստավ այդ աղջիկը վրես, հիմա արև ես ատամս ցավում է, այնքան չրփեցի, ես բանը պրոթեզները որ դրել եմ, լրիվ թափվել է, հիմա պետք է գնամ էլի մի փեշ փոխտամ։ Ռաֆա, օրինակ մի հատ էլ բան հարցնեմ էլի իրականում։ Դու շատ անկեղծ լավ մարդ ես էլի, իմ ընկերնես, ես գիտեմ դու ի՞նչ ձևի մարդ ես էլի իրականում։ Չէ, իրականում դու շատ պարզ ու մեր ընկերական շրջապատն էլ գիտի, դու ինչքան չեստի մարդ ես էլի։ Անկաշկան, ես էլ օրինակ իմ ինձ մեկ-մեկ իմ շրջապատի մարդիկ ասում են Ապեր, բայց ո՞նց ես էլի պատմում այդ ամեն ինչը։ Մենակ դե իրանք գիտեն այդ պատմությունները, իրանց մոտ են պատմում, ասում են, բայց ի՞նչ կա դրա մեջ, որ ես ոսկի չպատմեմ էլի բոլորին։ Դու էլ ես այդպես, իսկ այդ ամեն ինչը մեզ կապում է իրար, որ ու ընդհանուր մեր ընկերներին, ովքեր որ Արի մի հատ դուետ անենք իրար հետ։ Ապեր, դե էտիկ անենք, բայց հիմա նայ, քանի որ այդ անկեղծության մեջ ես, ես քեզ մի հատ ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Դու հիմա մեր հարսի հանդեպ ճիշտ ես անում, որ չես արտահայտվում։ Բայց հարսը գիտի, որ ես ասել եմ իրան։ Բայց խսի մի վախ, հիմա ինքին նայում է, չէ՞ մեզ։ Հարսի ջան, Ազիզ ջան, ես ձեր նշանդրեքի փողերը, որ հավաքում ա, հիմա լսում ենք անկեղծ սիրո խոստովանություն գնացինք կյանք էդը չէ արա անուն չեմ տալու արա մի ասես անուն չեմ տալու ընկեր մի ոպե անունի հարցը չի ասենք այդ որ սկսեցիր կյանք արդեն քեզա կանջատի նախ ինքը սկսենք այդպես այդ արդեն կյանք բառից կարա եթե տենցա անջատի քուրս անջատի հելի այդ նշանդրեքի փողերն է այդ նորմալ մի հատ հլե քո ձևով Արդեն ներնեմ սրտի, դու գիտես որ ես այս տղեն ոնց է կողմար գժում։ Ճան, դու գիտես որ ես ինչքանով եմ կողքը, արա կյանքը մի ասա։ Ներնեմ ես իր սրտին արա, ինքը գիդի որ ես կփրթեմ։ Մորթը, արա մորթեմ բոլորը կարծրատը պետք է ջարդեմ որ արևս ուրախ լինի միշտ։
Սիրում եմ քեզ ջիգարս, իմ կյանքն է սուարևս, ուզում եմ քեզ ամուր ամուր գրկեմ։ Այո, այդ ուրիշ բան, այդ Ռաֆոյի, այդ Ռաֆոյի, Ռաֆոյովսկի էր, էլի, այդ Ռաֆոյի տիպի էր, էլի։ Սիրտս մեռնեմ ես քո սրտին։ Արա դու գիտես ես շատ հաճելի է։ Ում ես բռնել։ Ես քո ցավը տամ, դու շատ գլխից բռնել։ Ռաֆոյի դու գլխից ուտում հիմա։ Դու խաբար ես ով ա քո մարդը։ Դեր դու լի չգիտես ով է այս տղեն։ Ես իան ասել եմ արդեն Սարջան, որ ես կարամ լիքը բաներ բացեմ եւ կարող եմ լիքը բաներ փակեմ։ Ռաֆոյս փոքր ժամանակ հետ եղելա մի հատ դեր բանի հայտի դերասանուհու վրա սիրարված ես։ Արա չէ, ես մեր դասատուի վրա եմ սիրարված եղել։ Արա լուրջ, ես դասատուին եմ սիրարված եղել։ Ու գիտես որ դասատուին են, որ բանը ոչ թե առաջին դասարանի դասատուն է, այն է որ լինում էր իշմես մի ջայլ աղջիկ էր միշտ գալի ու ուսուցչու էր իգ կոչվում ու ինքը ձեր հետ ինչ որ տենց խաղեր էր խաղում, բաներ էր անում։ Արա երթվում եմ գժիպես սիրահարված էի։ Ապեր ինքը այդ օրը ինձ ասել գնա քեզ գցի, ես քյորպա կետա ինձ գցեի գետը ու հիմա ուղակի մի հատ քար կներ շատ մաշա։ Ես քեզ հասկանում եմ։ Այո, ես տենց ակնկալ եմ։ Ես քեզ հասկանում եմ։ Դասատուներին շորաշկով եմ նայել, միշտ տենց եմ նայում։ Ես քեզ բոլորովին։ Ես Սերիկա, Սերիկա գյադա եմ եղել, այո, ես դասատուներին շորել եմ։ Մենակ դու չէ։ Ես քեզ հասկանում եմ։ Այո, մեր տնից ես ու երես։ Ապրես, ախպեր ջան, քեզ բոլորովին, ամենևին եւ ամենայն ու ամենայնի հասկանում եմ։ Այո։ Նույնիսկ բան այդ մարտի 8-ին բաներին ապեր առանձին ես տանում եի իան հայատիս ծաղիկներն էի քաղում տանում էի, արա ու ուզում էի որ տենց ինքը ինձ միշտ գրկեր, որովհետև ինքը այնպես ես թե երեխա է, ապեր ինքը որ ծիկներ ուներ բան ներ էնի, արա որ գրկում էր ինձ, ես ինձ սիրում էի որ ինձ գլուխը կպնի իրա ներ էնի, հասկանում ես, արա հոդուեն շալունը չէ սարեն կոմեդիա, ասում է կուկու կակա կուկու դանդեմ լավ գլուխը կպնում էի։ Բայց շատ լեկտին ես է, բայց շատ անդալյակն ես, անդալյակն ես է։ Շատ շորաշ գյադա եմ եղել։ Իզրաշենց է դի, իզրաշենցկա։ Հետո մեծացա, հասկացա, որ անիմաստ է։ Օրինակ մեր դասանում էլ, որ մի քիչ մեծ էինք արդեն, մեր դասանում էլ դες մեկը կար, մի քիչ բանը փարթը մեր ինքը, ու մենք միշտ տղեկով ուզում ենք այդ տանգո բարենք։ Չէ, լավ, արեսի բան անենք, արի գանք դեպի ուսանողություն, ապես շատ։ Արի ավելի ինստիտուտ, ավելի ինստիտուտ արի։ Արա ինստիտուտ է դա ուրիշ աշխարհ, արդեն գիտենք ինչա, ոնց է, ինձ ձեվա է դա, բան հասկանում ենք որ դա։ Արա բժիշկ նվերը գրելա, բժիշկ խաղացել եք։ Նվեր ջան, Նվեր ջան, բարժի, բրաջա։ Նվեր ջան, իսկ դու։ Նվերը միջև մա խաղում ալը, բժիշկ։ Ապեր մի հատ աղջիկ։ Հա։ Գիտես ինձ ձեվի ներվայնացած գրում է իր անունը։ Վիկտորիա, հա, Վիկտորիա։ Արա մեր Վիկտորիանա։ Բայց Վիկտորիա ջան, դες դրամար եմ։ Վիկտորիա ջան, ինչ է պատահել այս ջան։ Ջայլ աղջիկ, մի քիչ կոմենտներ եք արթանք, տեսնենք ինչա։ Հələ կարտա մի հատ վիսկի վերցնեմ դամ։ Ռաֆո, իսկ մի հատ լուրջ ես, վիսկի ես խմում։ Արա ուզում եմ խմեմ, տրամադրությունս լավ է։ Դու պատմի։ Ապեր գնա բեր, դու գնա բեր, հələ խմի կողա բացվես, կողա բացվես։ Աղա հետս նախշակի մի հատ զուել բերեմ։ Ապեր չէ, արի, հələ արի, փոքրիցը։ Զուն ոնց խափեցիր, ջարդեցիր դուսիս, է։ Այ սարը մեռնես սրտիդ։ Ես ամեն ինչ լսում եմ, սարո։ Ռաֆ, ուրեմն այն ժամանակ, երբ որ այդ որ ասում ես նոր գալիս ենք ուսանող ենք այդ տարիներին, իրականում ուրիշ ձև էր ամեն ինչ, էլի։ Այո, փոխվել է ամեն ինչ շատ, ավելի այն ժամանակ մի թեթև ուրիշ ձև էր, էլի։ Բայց լավ էր այն ժամանակ, քան մի ձևի պարզություն կա։ Հարգար ժամանակ։ Դե հիմա էլ կա, կարող ենք մենք ենք մեծացել եւ մի թեթև ման եղել, էլի։ Հա։ Սարիս ինչ են գրում կոմենտներում։ Գրում են Սուրո։ Սուրո տեսա, ապե Սուրո են ասում քեզ։ Սարնել է անունս, երևի գրում է Սուրո։ Սուրո տե քեզ Սուրո են ասում, թե Սարո են ասում քո լայվերի վրա։ Ուզում եմ ասեմ, երբայր ժամանակին, երբ որ այդ տարիներն էր, իրականում այդ քո ասած անկեղծությունը որ կար, հիմա էլ կա։
կարող է այդ տարիքում հիմա մարդիկ վայելում են այդ անկեղծությունը եւ այդ հաճելի տարիները, բայց մենք ավաղ արդեն եկա։ Ես չեմ, նա եկայի շենք արդեն, բայց ես չեմ փոշմանում, որովհետեւ ես նախ ունեցել եմ շատ լավ մանկություն աղբերես ճշտով։ Շատ հետաքրքիր մանկությունը գյուղում, հետաքրքիր բան, այդ իմ ուսանողական տարիներն էլ շատ լավ անցել, որովհետեւ այտենց այնքան խնդալու պատմություններ կա, լուրջ եմ ասում, այնքան այսա մի երկու բաժակ խմեմ, այսօր լրիվ անկեղծանամ։ Այսօր ան մտնում եմ դերի մեջ, ժողովուրդ ջան։ Մի ռոպե կներես, մի ռոպե։ Վիկտորիա, քի քնած ես։ Դե վերջացրեցի, դե գնա պարկի աղջիկես, բարի գիշ։ Պաչիկ, արի Վիկ, պրիվետ, Վիկ։ Պրիվետ։ Ո՞նց ես, կյանք։ Ինքը չի լսում։ Ո՞նց լսում ես։ Հա, բայց ի՞նչ անում, ապեր։ Բա ո՞նց ես լսում։ Ապեր, ապեր։ Շշուկով։ Շշուկով։ Մենք ենք մեծացել, որ չենք լսում։ Երեխեքը լավ են լսում։ Դե քնա քնի աղջիկես։ Դե պաչի։ Մյուսերը վերջին դասն online։ Հա։ Հայերեն։ Online, դե քնա։ Online, Վիկ, online եք անցնում դուք ձեր դասերը արդեն։ Դե գնա, բարի գիշեր, բալես, բարի գիշեր։ Շատ, պատկերացնում ես, մեզ այդ տարիքում ասեին online։ Կասենք դու ես կբուրան։ Կասենք դու ես կբուրանում, պատասխան կուզեինք։ Online, դու ես, իսկ այդ տարիքում հեռախոսին ինչի ձեն էր գալի։ Դե որ զանգի ձենը երկով էր։ Արա ձեր տան հեռախոսներն էր իրեքթիվ։ Ոպես դու 3-18-2-25, մեր գյուղի համարները տենց էր, բրատ։ Բրատ, դու որ տան հեռախոսի հետ ես։ Արա գյուղի տան հեռախոսը, գյուղի։ Արա մեր գյուղ սովետում, լսի։ Գյուղ սովետ։ Կար մի հատ հեռախոս բուտկի մեջ։ Սաղ գյուղի այդ բուտկից փողը տալիս ենք, մտնում ենք։ Խշ, ալո, խփում էին միտը, միանում էր, ասում էին, լսում ա, կապում էին իրար, եկեք որոշել լսել, թե չէ։ Ալո, մեկ է զեներ գալի, ասում են, հա, լսում ա, մորքուր, խոսքի ասում ա, հա։ Մորքուր, ալո, ոնդից խշ, ճլփ, հիմա դնում են, այն երրորդն էլ պետք է դնի, խփում ա Երևան, որ միացտես մորքուրի, մորքունը։ Դու գնացել եք այտենց բանը փոշտից, բանը կապտում եք Ռուսաստանի բարեկամները ծաղնաֆարով։ Գիժես, բա հերագիրները, բաները, համակները, հերագիրները։ Որոքորը տղեն, քանի որ այնվաղ տենց գյուղի համարները տենց 3-18, 3-25, 2-12, տան համարները տենց է։ Արա այն ժամանը գյուղսով էտ չէ, գյուղապետ առան չենք ասում, գյուղսով էտ։ Չէ, գյուղսով էտ, մենք միջև մայն ասում ենք գյուղսով էտ։ Մենք էլ ենք ասում գյուղսով էտ։ Գյուղսով էտ ենք ասում, որտեղ մեր գյուղապետարանի շենքը տվեցին տենց մարդիկ սկսեցին ապրել, իսկ այդ գյուղսով էտի շենքը տենց մնացել է, մենք միջև մայն ասում ենք գյուղսով էտ։ Սար ջան, շատ լավ, շատ լավ։ Իսկ հետ եղելա գյուղսով էտ ու մի հատ աշխատող, որ միշտ ներվայնացել ա վրետ։ Մինչև հիմա էլ կա այդ աշխատողը։ Այո, մեր գյուղսով էտի աշխատողները չեն փոխվել։ Իրանք լայն ժամանակվանից գալիս են։ Նույնն են աշխատողները։ Հա, լուրջ է։ Մեն էլ ողջունում եմ, եթե նայում են ինձ մեր գյուղսովետի շատ սիրելի։ Այդ մեր գյուղսովետի աշխատողները շատ աշխատողները մեր գյուղապետի ընկեր Վարշամը, ես ու Վարշամը մանկության դար ընկերներ ենք, հիմա մեր գյուղապետն ա, իրար հետ ուսանող ենք եղել Երևանում, ինչ վատ բան ասես չեն կարել իրականում։ Մի բացվի, շատ մի բացվի, հարգարժան պարոն Թորմայան։ Դե չէ, վատ բան ասել, ասենք օրինակ ինստիտուտի վարձի փողը խմել, բան այդ տիպի են, որ ասում են։ Դե տենց միջև հիմա էլ լնում այդ նշանդրեքիս փողը, որ հավաքում են, որ վաղը գա Երևան, այդ փողի քեզի կապուչինո պատի դտամ։ Ռաֆո, իսկ հեչ եղել է, ասենք դու գաս, այդ որ նոր եկել ես քաղաք։ Հա, այն որ տենց քեզ թվում ա, տենց դու ուժ ես քաղաքի տղա ես, բան, բայց տենց չի էլի բաբշե։ Հա, ու որ գյուղից մարդա գալի, դու արդեն յանի երկու տեղ գիտես։ Չէ, իբր կայացած մեկն ես, որը որ արդեն քանի տարի ա, երկար տարիներ ա, տարի 6 ամիս ապրում ա Երևանում, դու արդեն քեզ երևանցի ես զգում, ու իրաց մի տեսակ գիտես ոնց ես նայում, լսի, այն որ իրանք որ գալիս են միտեղ, կարող ասենք վարունգը դե խիար ա, ի՞նչ վարունգ։ Այսինքն կրծելով ուտի միտեղ, դու ասես իբր քաղաքի տղա ես ուժե, ա ու ամաչում ես, որ տես կրծում ես, ասես կողից բզում ես, բա ախպեր մի արա, ամոթ ա մի արա, էլի ստե մի արա։ Եղել ա հետ տես բան։ Ոնց չի եղել։ Օրինակ ես որ գալիս եմ իմ ընկերներին տես տենում եմ, ավելի բետար բաներ եի անում, իննա դու, ասես եթե մի հատ պետի, եթե մի հատ, ես այդ կուլտուրական ուտելու ձևը իհարկե գիտեի,
բայց երկու երկու հատով էի կրծում, որ տենա, որ պիտի չասի տես բան էլի։ Բանը ես բայց իրականում ես քեզ մի բան ասեմ, ժողովուրդ, որ իմանաք էլի։ Ես ոնց որ մեր գյուղն եմ սիրում, իմ ծննդավայրը, չէ՞, տենց էլ Երևանն եմ սիրում, Աստված վկա։ Ես ոնց որ ստեղ էլ ծնված մեծացած լինեմ, ու ինձ Երևանցի էլ եմ համարում նաև, ու ահա որ սիրում եմ ես Երևանի ամեն մի փողոց, ամեն մի շենք, ամեն մի տուն։ Ոնակ Երևան որտեղ է շատ սիրում, ամենաշատ սիրածը տեղը։ Նո, երկար տարիներ ապրել եմ Տերյան փողոցում, երկար տարիներ Տերյան փողոց։ Ես կենտրոն եմ ապրել 20 տարի է համարյա, թե ու ուզում եմ ասեմ, ես նաև կարամ ինձ Երևանցի էլ համարեմ, որտեղ 20 տարի ապրում եմ իմ շատ սիրելի քաղաքում։ Ես 17 տարի ապրել եմ գյուղում, 2 տարի ծառայել եմ բանակում, 20 տարեկանից ապրում եմ Երևանում։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ես ավելի շատ գյուղի տղա եմ, թե քաղաքի տղա։ Ես օրինակ գյուղի։ Ես էլ եմ գյուղի տղա, ես էլ գրանցումից էլ դուրս չեմ եկել, ես ին բոլոր բանը գործերը լինում է գյուղում, բայց ավելի երկար ես ապրել եմ քաղաքում։ Այդ կապ չունի, ես էլ եմ ավելի երկար ապրել քաղաքում, բայց ես ինձ համարում եմ իմ հավեսով, համով, հոտով գյուղի, Հայկաշենի, իմ շատ սիրելի Լենուղի սովխոզը, սարա իմ գյուղը։ Իսկ գյուղում կինո գնացել եք հետ չնդկական։ Ոնց, արա պատուհանից թռել ենք ներս, փող չելու։ Ես իսկական Ռաֆիկ Ձազան էր կինոն ցույց տալի ու հնդկական կինո։ Ահա ես մի բան ասեմ, օրո մի րոպե ասեմ, եթե իմ աստվածա իմ գործերը լավ լինի, շատ լավ է։ Սարկելու ես։ Այո, ես մեր գյուղի կլուբը սարկելու եմ։ Ես այդքան չեմ կարող հարստանալ, որտեղ մեր գյուղի կլուբը չկա, բլվել է լրիվ։ Ես լույսի մի հատ բան տուն առնեմ թազա, կան Երևանում, կան այդ գյուղի կլուբը սարկեմ, որտեղ լրիվ բլվել է մեր գյուղի կլուբը։ Դե մենք չի որ մեր բան չի, մեր բլված չի, բայց արա ձեր բերում են այդ ամեն շաբաթ օրը դնում են բանը սպիտակ վրա, որ դիսկո պարողը բրցինով գրած։ Ոնց չէ, այդ ցավը տալու չի։ Բանը պլակատ, բանից հետո մենք էլ ես քեզ ասեմ, այս ժամանակ դե բան չկար, չէ՞։ Լսի Մայա Պողոսյանը որ գալիս էր մեր գյուղ համերգի, ես 3 սուտկա չէի քնել։ Չես խոսում։ Ես դա ասեմ, գիտեմ, որ դու պատմեցի, ես էլ իմ 2 սուտկա չեմ քնելու։ Ես Մայա Պողոսյանը որ գալիս էր խմբով մեր գյուղ համերգի, ես Իսկ դեռ լավ է գյուղում փայլը վանգա այդ աղջիկեն բանը տրիկոյի վրից եմ։ Արա մի հատ բան ասեմ։ Արա մի հատ բան ասեմ։ Լսի, որ բանը։ Հա, ոչ չէ, լսի։ Իսկ բանը, ես Արկադիկին հիշում ես Լենականցի, որ ոչ 5 անգամին 25, հա։ 5 անգամին 25, որ ասում որ Արկադի Ամերիկա Արկադիկ ընդեղ է։ Այդտենց լուրջ եմ ասում, ես էլ այդ տարիներին մեր գյուղում ինչ հարսանիք, առիթ լիներ, ես Արկադիկն էր դեր գյուղի։ Արա Արկադիկը գոնե մենակ համերգների է, ոպե Արկադիկի ու իմ տարբերությունը շատ մեծ է։ Այո, Արկադիկի լեվելը նայի ու իմ Արկադիկը համերգներ է գնում լուրջ, Սոչի, Մոսկվա, երթվում եմ, լուրջ եմ ասում։ Իսկ ինը ուրիշ տեղ է եղել, մենակ պալատկեք, պալատկեքի տակի դինամիկների մոտը։ Ու բոլորին գիտես, չէ՞, միշտ եթում է, որ կապ չունի, մենք ընտանիքով հրավիրված ունենք, չենք, ես այդ հարսանիքի տեղն էի։ 100%, ես էլ եի տեղ։ Հա, ես ու բանա, ես ու մեր կողքի գյուղը մի հատ գոգո կա, լավ տղա է, փեդի վրա շվի է նվագում միշտ։ Մենակ փեդա շվի չի, էլի։ Ինքը միշտ գոգոն սենց շվի է։ Արի հենա։ Բայց վերնեմ անում ձենը, հա։ Լսի, հա, ինքը սենց վերանով ձենը հանում։ Գոգոն շվիա նվագում, այս էս տղա է, ինձ էլ հենց տենում, ասպա բարև Սարո ջան, միշտ։ Ես ու գոգոն բոլոր առիթների է, դինամիկների մոտ կանգնած ենք եղել, միշտ, ամեն տեղ։ Իսկ եղել է, որ կեզ տանեն երկես։ Չէ, աթորի վրա կանգնած բան, ու հետո որ Երևանից երաժիշտներ էին գալիս, էդի գիտես ինչ, էդի գիտես, երկոր պատրաստվում է ես այդ հանդիպմանը, որ Երևանից են երաժիշտները, էդի ուրիշ բան է, էլի հասկացար, գնում կարա այսպես այդ այ ձերտայի ձեռին գործիքները սենց գրկեի, բա իսկ եղելա որ այդ ձեռնի որ այդ ասեն սինթեզ նվագողը որ սենց նվագում այդում կան մեր մոտը այդ շատի նայում էր թե ոնց է նվագում, այսիշ կան կնոպկա կայ սինթեզի վրա ապեր, բա
Ինչ եմ պատմում 7 ժամ։ Ապե, ես այն ժամանակ Jimmy fan-ատ էի։ Լսի, մի հատ է պատմություն պատմեմ, գիտի էլի, այդ էլի երաժիշտ տղա է։ Գոգո։ Ուրեմն, չէ, եկել էր մեր գյուղ նվագելու։ Բանա, չէ, որտեվ նոր հիշեցի էլի, որ այդ ժամանակ գործիքին նայել, բան ասի համարդ կտա զանգեմ էլի ձաձյա ջան քեզ, բայց հիմա մի թայ ենք համարյա, այն վաղ դեի ձաձյաս, վերջը, համարդ տվեց, պատրաստվել եմ, որ զանգեմ, դե գնում եմ գյուղի փոշտը, որտեղ համարդ թղթի վրա գրած, տալիս, ասում եմ զանգեք, ես ինչ մարդուն, զանգում եմ, որ խոսամ, որտեղ շատ եմ սիրում, երաժշտություն, զանգեցի, ասեց ես, ասեց էլ մուզիկայով չեմ զբաղվում, կոշիկի գործով եմ զբաղվում։ Լոմ կել էլի տետերի մեջ ենց, մզիկացրել ակ ձեզ, արգար ժան Թովմասյան։ Փորու փոշման է, հերախոսը դրեցի ու հետ եկատում։ Ես անձերոցի կտեսեմ ես բանք։ Որո Սպիտակցի Հայկոն, նեմ որ թանդում ասաղ աշխարհով, մեր Հայկոն, լսի, եկելա մեր գյուղ երկելու, պատկերասա, ոնց որ, ոնց քեզ ասեմ, ով եկած լինի գյուղ, հարա, ոնց որ ասեն, ողորմածիկ Ջեքսոնը սաղա ու ձեր գյուղն է, ոնց ձեր գյուղկա, ինչ կան, պա հիմա Ջեքսոնը կա ձեր, ինչ կան ես, կտամ կսպանեմ ինձ, դե ես էլ, այդ վաղտ ինձի տալի սպանում է, վերջը, գնացի դե Հայկոս երկում աբանս ես տրամադրությունը միլիոն, դե ես էր քաղաք վապշը չեմ գալ, երեխա եմ, ինքն է դե Բանգլադեշ ապրում, դե որ խմացա, դե գիտեմ իմ ընգին ասում, խմացվաղ, դե որ ասելա մի բան, շատ էր ժում Հայկոն հիշելո, թե չասեց, վաղը ժամը 10-ին կլնես առյուծ արքայի մոտ, ո նոր բացվել է կստացի առյուծ արքը, Բանգլադեշի, հա, գիտեմ, ոչ գիտեմ, դե հիմա լսի, իմ առյուծ արքայի մոտ գալ է այդ կաֆեի, էտի գիտես ինչ պրոբլեմ էր, պտի հելնեին տնեցիքով, ջուրը շպեին հետևիցես, ճանապարեին, հետո զանգեին ստե, մեկը գար դիմավոր էր, սաղ գիշը չեմ քնել, հելել եմ, եկել եմ, հասել եմ, մտե ինչ Հայկո, ինչ բոնեց ու Հայկոն, ոնց մոռացած կլնի, որ խոսքը օրնակ, Սարոյին ասել է ժամը 10-ին կլնես այդտեղ, էլ ուզում ասեմ, 3 ժամ է ծրտին կանգնելով, այդ Հայկոն բնականաբար դաժը չի հիշում, որ քեզ տեսելա,